Արթուր, ես ուզում եի ճշտել, այս պահին հիմա դուք ի՞նչ եք վանջում հենց կառավարությունից, չէ՞ որ լանչինի միջանցքը իրենք չեն փակել, Ադրբեջանն է փակել։ Հաճայն, այդ կառավարությունն է, չէ՞։ Ես չեմ, չէ՞, ստորագրել նոյեմբերի 9-ի Երակոմ պայմանագիրը։ Եթե ես եմ ստորագրել, ցույց տվեք թուղթը, որտեղ ստորագրված է ԱՂ Ռազմիկովիչ։ Չկա տես բան։ Ստորագրել են իրանք, հիմա մեծ-մեծ խոսում են, չէ՞, ասում է, թող այն 150,000, ինչքան, քանի միլիարդ թող ավարտի Ղարաբաղ։ Բադրջանի համար փող է ուղարկել, պարոն Հարությունյանն էլ պատասխանը տվեց, որ այդ փողը, որ ուղարկել ես քեզ հետ գումարից, ինչքան փող եմ հետ ուղարկել, այն զոհերի, այն վիրավորների, այն զինծառայողների, այն մարդի, որ տունտեղ գործել են, իրանց վարկերը փակվի, իրանց խնդիրները թեկուս մի թեթև խախանդի ոտև, ընդհուպ պատերազմից հետո անձամբ ինձ զանգել են Արեգա կազմակերպությունից, ասել են, որ վարկերը պահվում են, տոկոսներից հաշվարկվում են։ Հաշ չկա, չեմ նեղանում, են իրենց գործն են անում։ Բայց մի հատ նորից ինձ հետաքրքիր է, այդ որ այդքան գումար է ուղարկել։ Ես էլ եմ հաշվապահ եղել, ես գիտեմ այդ ինչա, եթե ես պահանջել եմ, հա, ընդհանուր հայտ եմ ներկայացրել, ինձ պետք է 158 միլիոն ՀՀ դրամ, ես հայտում նշում եմ, ինչի համար է այդ գումարները ինձ պետք։ Կարող ես զանգել քեզի, պարոն Հարությունյան, ասել գիտես, ջեբս փող չկա, ինձ 15 միլիարդ փող ըրգի, չէ։ Այմարդը ասել է ըրգի, որովհետև Հայաստան, Արցախ, այդ ֆինանսական ստեյից Ղարաբաղ, Հայաստանից Արցախ, Արցախից, այս հարցը միշտ էլ եղել է, 90-ականներից էլ եղել է, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, եղել է Ռոբերտ Քոչարյանի օրոք, եղել է Սերժ Սարգսյանի օրոք, էդի շարունակվելա, որովհետև Հայաստան ու Արցախ տարանջատել, այդ նշանակում է այսօրվա դրությամբ ժողովրդի մեջ նստացնել մի գաղափար, որ այն մաքուր այչի մենք հայ ենք։ Հիմա նոյեմբերի 9-ի պայմանագիրը պարզ է հստակել, հիմա եղել է, հիմա փակ է լաչի միջանցքը։ Ինչ է պետք անել, ինչ է պետք անել, հիմա ես եմ ասում։ Ղեկավարը ինքն է, ինքը պիտի, չէ՞, մի հատ օրինակի համար զանգի Ռուսաստանի Դաշնության նախագահին, խնդրի, ես իմ ոնց ուզում անի, էդ հանդիպի մարդու հետ, նստի, ասի, թե ինչ եղել, չի եղել, էդ էլ ամենս, այմա մի տեղից, որ ծուխը հել նմա, կրակ է եսա կգա, ծուխը հել է, այդ ծուխը ժողովրդի ականջին հասել է արդեն, գիտենք ինչ է կատարվում, կանչի, մարդը իր մոտ ասի, լավ, արի, նստենք խոսանք, Աֆերջան, նայ, նոյեմբերի 9-ին ստորագրվել է, ես, հարց չկա, ես էսա, հիմա, թեկուս, հիմա, ասի, թո կոնկրետ, ես ինչ, մի քիչ էլ դիմացեք, ես ասեմ, մի հատ ես կարգավորվում է, այդ հարցով կզբաղվում կամ թեկուս, լավ, այնա, որ սաղ նորմալ է, արդեն առաջվա պես Հայաստան-Ռուսաստան կապը նորից ամրապնդվում է, այլ ոչ թե ամեն օր, սենց հեռանում է, քանդվում է, Եվրոպայի են քաշվում, Ամերիկայի են քաշվում, ու իտոգում իրենք տեղից ձեզի քաշմեն, ձեզի մեջից կտրտմեն, բայց դուք ոչ մի տեղ չեք կողմնորոշում ուր ենք, կողմնորոշվում Ռուսաստանի Դաշնություն։ Այո, այո, հանդիպում լինի, քննարկվի, ու ոչ միայն քննարկվի, պահանջվի Ռուսաստանի Դաշնության նախագահից, որ պարոն Վլադիմիր Վլադիմիրովիչ, ու նաս բլ դագավոր, ոտ տակ, ձվյատվը նաև, ու նաս բլ ոտ պայեցին պունկտըմ, կակ տակ պլուչայց, շտո շյաս ваше слово ничего не значит, как так получается, что сейчас Алиев себя возобнил там царем мира, как так получается, что там люди, 120 тысяч людей погибают, просто умирают от того, что там нету еды. Мят вершнакан, мят когнурошвецик, а патасха люцумка, а не ранели т... Кайнеаси, Адрбеджане, амбог чутакан тараски, чаначмем, ասի, արդ Ադրբեջանի ամբողջական տարածքը ճանաչում եմ, ազնում եմ, արա դու ով ես, որ ազնես այդ տղա, 90-ականներից մինչև այսօր այսքան կրված զոհված տղերքի արյունը, դու ով ես, կամ դու ես, ով ուզում ալնի, տես մի շան տղա կա այս աշխարհ երեսին, քանիք ասի Արցախը, ազնում եմ Ադրբեջանին, այն հազնի, դե հազնի, հազնի, ես քեզ խոսք եմ տալի, որ 72 ժամ հետո դյուլեն ճակատիտ նստելու է, ով ուզում ալնի, դե հազնի, հազնի ընտանիքով վերեք, թաղեք, ռադեղեք ստեից, հետո մենք էլի կպատերազմենք, կվեկալենք, դե հազնի, չկա տես բան, կա միջև ես էլ 90-ականներին ստորագրված փաստաթուղթ, 7 շրջանների մասիններ, չէ խոսքը գնում, Սերժ Սարգսյանը, որ վերադարձել է, ասել է,
ժողովուրդ ՍՍՍ-ը սպասվում է, ՍՍՍ-ը ժողովուրդ հասել են, չէ, պատերազ եւ այլն եւ այլն։ Սերժ Սարգսյանը հելա պաշտոնից, Նիկոլ Փաշինյանը նստեց պաշտոնի։ Նորմալ հունով այդ մեր տարբերություն տենց մեծամասն չենք տենում, որոժի հա տենց ժողովրդի կարծիքով կամերեքը շատացել է հանելու դեպքում, ես մեկ եմ այդ դրան այդ ֆինանսական ասա ժողովուրդ այդ 3000 դրամ շտրաֆը բան չի փոխելու մարդկանց մոտ հիմա ջեբերը 100000 փող կա 100000 200 300000 փող ջեբերը բայց երեխուն մի հատ քաղցր կոնֆետ չի կարամ գրանդ կենզին ավողարկե ճամփին կայացա մի քաղցր կոնֆետ են երեխեն արդեն քաղցած նայում է խանութին կողովածն նայում է խանութին այն երեխեն դեռ հենց ուղեղը այն ներյոնները իր ուղեղի բջիջներն էլ չեն հասկանում ինչա կատարվում ոչ ծնողը ոչ կարա ներողու այն երեխուն ոնց է լավ թող հելնի այդա խնդրի պահանջի հասնի մոտը ոնց ուզում է հետո խոսա ուզում է խնդրի ուզում է պահանջի ինչ ուզում է անի թող այդա այդ նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունը յա բերեք կոնկրետ ոնց եղել անենց չենք ասում թուրք ուզում ան դելնի ախպեր թովերենք ինդե չեմ ասում ռադդ քաշի թող ռուսն էլ թանդե կողը նստի այն դուրը բացի ասի անցի որ Վագև Խաչատրյանի նման մի հատ անմեղ մարդու այն որ չասեմ Վագև Խաչատրյան մեր 90-ականներին Վագև Խաչատրյան ա եղել բռնեք արա այդ էտ մարդը չի արա ուր եք տալում այդ մարդուն այն մարդը արդեն զոհվել է մարդը հուշարձանը կայնած անդե ուր եք տարի այդ մարդուն այդ հիվանդ մարդուն որինչ Ձեր ժողովրդին աշխակապություն անեք, որ ժողովուրդը տեսեք 90-ականների հերոս ենք բռնել։ Այդ որտենց եկան ենք սաղ Արցախի ժողովրդի 90-ականների սաղ հերոս են, որտեղ սաղն է կռվել։ Հիմա ինչ Արցախի ժողովրդով տղամարդկանցը հազնեք, կնանիք երեխեք թողեք ասեք թողած թե։ Էս ինչ պոլիտիկա է, ինչ գաղափար է։ Էս ասում եմ, արքու վաճառքա։ Ուղղակի տենց պոլիտիկի լինդի տակավը։ Կարմի խաչը միջազգային մի կազմակերպություն վերսաղ աշխարհում հարց չպիտի ունենա։ Այսօր կարմի խաչի ձեռքից բռնում են, հիվանդին վեգալ ընտանում են, կայնած հիստերիկություն անում, որինչ։ Եթե ռուսխանողների ներկայությունը առաջինը վեգալ են տարել են, չէ՞։ Դժվար է մի հատ թուրք բռնելը։ Թե դժվար է 10 հոգի թուրք հավաքել բռնելը։ Մեկից մեկ, մեկից մեկ, ես չեմ ասում, ես կարամանեմ, մենակովս ելնեմ, չէ, կազմակերպենք կանենք։ Այն ժամանակ բերենք 10 հոգի նստացնենք, ասենք ախպեր, Վագև Խաչատրյանը բերեք, այս 10-ը վեկալեք, այն տղերքին, որ 44 օրյա պատերազմին բռնել եք, բերեք, այս 80-ը վեկալեք։ Այ այդ երբ սկսենք կազմակերպել, այդ շախմատնի դասքան հասկանում եք, չէ՞։ Շախմատնի դասքան, եթե թակավերը, թակավերը հետ է քաշում պալյուբոմո զորքը հետ չի քաշում չէ այն առաջնագիծը այսին որը հետ չի գալի այնի մնում է տեղը կայնա այնի մենակ խփում այն ժամանակ երբ հետևը զինվոր կհակառակոր բայց այսօր այդ դասքան պիտի ամենը իր տեղը դնվի ամեն մի հատ շախմատնի այն քարը այն պիտի նյուրան տեղը մը վեր մարդիկ հասկանան ինչն անում չի կարելի լի Հիմա ես այս մարդը իմ ծանոթնա ասեմ, արիստե քեզի դնում եմ ազգային ժողովի նախագահ։ Լավ, ազգային ժողովի նախագահ դրիր։ Այն մարդը, որ ընդհանրապես օրենքի համանդրությունից գաղափար չունի։ Դրել եք դե։ Չեմ ասում կոնկրետ ազգային ժողովի նախագահի վրա չեմ ասում, օրինակ եմ վերում։ Մյուսին վեկալը տարի դրել ես ՊԲ կամ ՊՆ նախարար։ Այն դե։ ՊՆ եւ ՊԲ նախարար այն մարդն է նստում, ում մարտական ուղին թույլատրում է, այլ ոչ թե ում լավ ծանոթ ունի կամ ջեբում կամ շվեյցարական բանկում փող։ Այս է պատճառը այսօրվա մեր հայ ազգի այսի լինելու վիճակը։ Երբ հասկանա, որ փողը դա կեղտա, առաջինը մարդը լինելնա, հայրենասեր լինելը ու հայրենիքի ցանկացած մարդու մասի հոգ տանելը, այն ժամանակ կգա կդզվի։ Իսկ ինչ մնում է այդ հարցը նորից եմ անդրադառնում։ Այդ ոչ ես կարամ լուծեմ, ոչ դու, եթե ես կարամ լուծեմ, ահ Հենց հիմա ինչքան է 11-12000 ռուբլիա։ Ստեից Մոսկվա թռիչքը։ Վեկալ եմ եթամ։ Ախր Վլադիմիր Պուտինը ինձ չի ասել, բալա, ով ես, ինչ ես, եկել ես, ինչ ես ուզում ինձնից։ Այդ որ ամեն մեկս ելնի եթա մոտը, հո, բանը չի է մարդը։ Ով հետը հարցը նստե խոսած է։ Հիմա եթե ես այս աղջկա հետ ասել եմ, արի ես ու դու ես գործը դնենք, ես բիզնեսն անում ենք։ Կողից մեկը գա,
ասի դե արտուրի փողը ես դեից վեկալեմ ճիշտ կլնի ճիշտ չլնի չէ այ այս մարդու այ այ այդ մարդու շնորհիվ իմ եկել եմ ստե իրա ելույթն եմ տեսել եկել ստե այ այ իան նման տղերքի շնորհիվ